Ասացիք, որ խաղաղությանը մոտ ենք, բայց փաստացի 150 քառակուսի կիլոմետր գրաված տարածքներում են ադրբեջանցիները, այսինքն հնարավոր է պայմանագիր կնքվի, բայց ադրբեջանցիները մնան մեր տարածքում, այդ 150 քառակուսի կիլոմետրը օկուպացված լինի իրենց կողմից։ Որ ասում եք հնարավոր է կնքել կամ հնարավոր չի կնքել, տեսեք, որոշ տեղերում էլ Հայաստանի Հանրապետության զինված ուժերն են գտնվում այն տարածքներում, որտեղ որ սովետական ադրբեջանի ժամանակահատվածում գտնվել են ադրբեջանցիները։ Ուստի այդ սահմանազատման և սահմանագծման հանձնաժողովը նաև աշխատում է այդ ուղղությամբ, բայց բնական է, մենք երբ որ հայտարարել ենք 29800 քառակուսի կիլոմետրի մասին եւ համապատասխան համաձայնություն ենք ձեռք բերել աշխարի կարելի ասել ամենակարևոր մայրաքաղաքներում եւ նաեւ Ադրբեջանի նախագահն է ներկա գտնվել եւ նաեւ ոչ միայն ներկա է գտնվել, այլ նույնպես համաձայնվել է, այ դա հենց դրա մասին է, որ ադրբեջանական զինված ուժերը պետք է դուրս գան այն տարածքներից, որոնք իրենք ներխուժել են Հայաստանի Հանրապետությունում, ու եթե կան տեղեր, որտեղ որ մենք ենք առաջ, մենք նույնպես պետք է այդ նույն տրամաբանությամբ նրանք համաձայնվում են դուրս գալ, միջև պայմանագրի կնքումը նոր պայմանագիր կնքվի, սա մեզ համար սկզբունքային է։ Տեսեք, հիմա մեր համար սկզբունքայինը խաղաղություն բերելն է։ Ամենակարևոր առաջնային հարցը խաղաղության պայմանագիրը ստորագրելն է, հիմնական սկզբունքների շուրջ համաձայնություն ձեռք բերելն է, իսկ այդ ինչպես արդեն բազմիցս հայտարարվել է, դրա մեծ մասը արդեն քննարկված է եւ մենք պատրաստվում ենք մինչեւ նոր տարի, աշխատում ենք այդ ուղղությամբ, որ մինչեւ նոր տարի նաեւ մեր առաջարկները, այն որ ադրբեջանական կողմը ուղարկել է, նաեւ մեր առաջարկները հետ ուղարկենք, այսինքն հնարավորինս արագ արձագանքենք։ Եվ պրոցեսը շարունակում է, պրոցեսը կա, պրոցեսը դրական դինամիկա ունի, որը չի կարելի անվանել բացասական։ Նրան մեր սահմանի նոր պատերազմի վտանգ սա չի ստեղծում, եթե իրենք մեր տարածքում են։ Եթե ադրբեջանցիները մեր տարածքում են մնում, սա պատերազմի նոր վտանգ չի ստեղծում։ Ես մի քիչ սխալ եք ձեր հարցը տալիս։ Իսկ եթե մենք մնանք ադրբեջանցիների սահմաններին, մենք ադրբեջանցիների համար պատերազմի վտանգ ստեղծում ենք, իսկ մենք եթե իրենք են օկուպացրել մեր տարածքը։ Ես արդեն ասացի, որ կա տարածք, որ մենք ենք առաջ, կա տարածք, որ իրանք են առաջ։ Դրա համար կա սահմանազատման եւ սահմանագծման հանձնաժողով։ Դրա համար են բանակցությունները։ Իրենք նաեւ ասում են, կրկնում եմ, իրենք նաեւ ասում են, որ մենք նկարտումներ ունենք իրենց միջազգայինորեն ճանաչված սահմանների նկատմամբ։ Հիմա ես ձեզ նույն ձևի հարցով հարցնում եմ, արդյոք Ադրբեջանը պետք է վստահ լինի, որ Հայաստանը մի օր չի հարձակվելու իր վրա եւ գնա, ինչպես մեր այսպես ասած ճորոխոս մարդիկ ասում էին, գնա հասնի Բաքու կամ Կասպիս ծովում իր ոտերը լվանա։ Այդ ճորոխոսությունը բերեց այն ամեն ինչին, ինչին մենք առերեսվեցինք 30 տարի անց։ Ուստի եկեք մեր ձևակերպումների մեջ լինենք կորեկտ եւ հստակ։ Մեր համար կա մի իրականություն, իրանց համար կա մեկ այլ իրականություն, որոնք կարելի ասել հայլային շատ նման են, եւ դրա համար կա խաղաղության գործընթաց, որը որ մենք տանում ենք առաջ եւ կրկնում եմ, ադրբեջանական կողմից նույնպես կա նման ցանկություն եւ մենք դա տեսնում ենք նաեւ քայլերի, ոչ միայն խոսքի առումով, այլ քայլերի առումով, եւ մենք պետքա գնանք այդ ուղությամբ։ Հիմա իրար մեղադրել, վտանգ կա, իհարկե իրանք վախենում են, որ մեր կողմից կա վտանգ, մենք վախենում ենք, որ իրենց կողմից կա վտանգ։ Պարոն Սիմոնյան, երբ որ առաջ Բաքուն ուղարկել էր Երևանի իր առաջարկները, դուք ծանոթ եք, կարող եք ասել, կան կետեր, որ Երևանն ու Բաքուն դրան շուրջ տարածայնություններ չունեն եւ որոնք են դրան։ Տեսեք, ամենակարևոր սկզբունքները իմ ընկալմամբ արդեն իսկ ֆիքսված են եւ կան եւս 1-2 կարևոր սկզբունք, որոնց շուրջ հիմա գնում է բանակցություն տարբերակները, բայց կրկնում եմ, ես լիահույս եմ եւ տեսնում եմ, որ մենք այդպես կարողանանք գանք համաձայնություն։ Ինչա, որտե՞ղ։ Այդ կետերի շուրջ։ Ուրագեր կներես, բայց չեմ կարող պայմանագրի մանրամասները կամ պայմանագիրը հիմա ԶԼՄ-ներով ես բացեմ։ Դու էլ տենց հարց միտուր, որտեղ չեմ բացելու, իմաստը որն է նման հարցը։ Բաց կլներ բանակցությունները, եթե 3-4 տեսախցիկի առաջ։ Վերջնականություն, ձեզ լավ տարի։